Երգում է մանուկ արևը գարնան, Կովկաս լեռների ձյունի պատնեշից, Զարթնում են մեկ-մեկ սարերն աննման, Ձմռան անվրդով քնի մշուշից։ Ահա Լալվարի վիթխարի ուսին Բազմում է արփին թարմացած ուժով, Սարեր ու ձորեր իրար երեսին Նայում են, ժպտում ամպի մշուշով։ Լեռների տոնն է, մարդ և անասուն ուրախ երգերով դիմում են սարեր, մոռնալով ձմռան քաշած վայնասուն, ծաղիկ փնջելով անցնում են ձորեր։ Քարվանի ծայրը սարերը հասավ, հասավ ու ձուլվեց թուխ ամպերի հետ, վրանը վրանի հետևից բսավ, գիշերը հասավ։ Մթին է ճամփան, մարում է կամաց աղմուկը քոչի։ Եվ այժմ ահա հովիվները լուռ նստած քարերին ականջ են դնում հովիվ Գիգոյին։ Լսել եք, տղեկ, ում ալաչուխն է Լալվարին բազմած արծվի նման։ Էն մեր ավագի օջախի ծուխն է, խեղճ ու նաչարին միշտ լինում դարման։ Շատ բան են լսել ավագի մասին, բայց դեռ կարոտ են նրա երեսին, քնած թե արթուն թեկուզ երազում, ամենքն էլ նրա մասին են խոսում։ Ավագ Որսկանի անունն է մենակ հայտնի սարերին ամեն մի մարդու։ Մանուկ օրերից նա որբ մնալով ապրել է ինչպես սև ամպը սարին։ Թեև նա ծեր է, 80 տարեկան, բայց նրա նման չկա մի Որսկան։ Երկու թանկ բան է ավագ Որսկանը ամենից մոտիկ պահում իր սրտին։ Մեկը Ղրիմու հին հրացանը, մեկն էլ մինուճար սիրուն Ալվարդին։ Անցան շատ օրեր, խավար գիշեր է։ Շփշփաց անձրև։ Ամեն մի տեղով առուներ դառան պղտոր հեղեղով։ Ու այս մթին խավար գիշերով լեռների որդի քաջ Իգիթ Կարոն Ասլան բեգից փախցրած նժույգով նետի պես ցցվեց Արխաջի ծայրին։ Էհեյ! Էհեյ! Ո՞վ ես, ո՞վ այս ուշ գիշերին։ Մթին գիշեր է, կորցրել եմ ճամփես, խնդրում եմ սրտանց ինձ տուն ընդունես։ Եկ, ճամփորդ ախպեր, Արխաջի մոտով, դուրսը անձրև է խառը կարկուտով, մինչև չնստես դու էլ իմ տանը, պատառ չեմ դնիլ ես իմ բերանը։ Եկ, ախպեր ջան, եկ, խոնավն Աստծունն է, անմեռ աշխարհն էլ իգիթ մարդունն է։ Բարի իրիկուն, հյուրասեր սարվոր, վատ օր չտեսնի գլուխդ ալևոր։ Բարին արևդ, համեցեք, որդի։ Թող վառ լինի միշտ բինում ճրագը, թող տապը չառնի վերջին գնդակդ։ Շնորհակալ եմ, որդի, թող ձի տորյուկի հանդումը ծառան։ Ալվարդ ջան, Ալվարդ։ Այստեղ եմ, հայրիկ։ Դու էլ մեզ համար որսի խորոված շամփրի պատրաստի։ Կարոն թափ տալով շորերը շեմքին, մոտեցավ, նստեց ավագի կողքին։ Թող նրան տանի սելավն ու գետը, ով աղ ու հացի օրենքն ուրանա։ Ամեն, Տեր Աստված։ Թշնամի կլնես թե ինձ բարեկամ, դուռս բաց կլնի քեզ ամեն անգամ։ Քանի որ կուզես, իմ ալաչուխում սիրտդ բաց, արա ինձ հետ կեր ու խում։ Երբ շամփուրները լի խորովածով դարսում էր կոյսը կարմրած շեղջին, ցոլուն աչքերով հոնքերի տակից նա գաղտագողի դիտում էր հյուրին։ Եվ անքնություն, և երկար ճամփեն վերացան իսպար ճամփորդի մտքից։ Սև-սև աչքերը շանթելով արդեն անցան շեշտակի սուր նրա կրծքից, մոռացավ ինքն իրան, երկիր ու երկինք։ Ինչի՞ չես, որդի, դարդդ ինձ ասում, էդ ինչ արյուն է թևիցդ հոսում։ Եկ դու մի ծածկիր, անունդ ինձ բախշի, չեմ թողնիլ, որ քեզ էդ ցավը մաշի։ Ավագ որսկանն եմ Գուգարաց երկրի, կռիվների մեջ հերքս ճերմակած, քեզ նման ես էլ հազար վերքերի խոռոչներ ունեմ մարմնիս ընկած։ Տերն ինքը հաստատ պահի քո տունը, վաղուց եմ լսել քո մեծ անունը։ Ձախ թևիս միջին գնդակ է մնացել, ինչ անես, ապի, դժվար է հանել։ Անհոգ կաց, որդի, ինչ վերք էլ լինի, աղջիկս նրան դեղ ու ճար կանի։ Նա սովորել է հանգուցյալ մորից, որ բժշկում էր գնդակ ու սրից։ Ալվարդ ջան, Ալվարդ։ Ինչ է, հայր, ասա։ Ճար ունես, դե տես, ջահելը մեղք է, կռնած չթողնես։ Եվ Ալվարդն եկավ դեղի փաթեթով, գնդակը հանեց մի երկար կարթով, վերքը նա լվաց, դեղը փաթաթեց, վրան մետաքսի թաշկինակ կապեց։ Իսկ հյուրն Ալվարդով այնքան հիացավ, որ գնդակ ու ցավ իսպար մոռացավ։ Դե, պատմիր, որդի, գլխիդ անցածը, թե որտեղ հասավ քեզ էդ արկածը։ Այ ապի, լսիր սրտիս գաղտնիքը, ոչինչ չեմ ծածկիլ, կպատմեմ անվախ։ Իսկ թե քեզ մոտ դուրս կգամ մեղավոր, ինձ համար եղիր դու խիստ դատավոր։ Դե պատմիր տեսնեմ, էդ ինչ ահարկու սարերը ընկած ավազակ ես դու։ Գարուն էր, ապի, սարը քոչելիս մի քանի հարուստ բեգ աղալարներ աղբյուրի ափին նամազ անելիս օրուրկել էին իրեն ձյաններ։ Երբ ես անտառից հանկարծ դուրս եկա, նրանց միամիտ բարև տվեցի։ Նրանք ծաղրեցին և հռռալով հարցրին ինձ. «Էй, ձու գողացար, թե ձի»։ Էն օրից թեև տարիներ անցան, բայց նրանց ծաղրը մնաց իմ սրտում։ Եվ ես երդվեցի էն ծաղրի թունով լինել ավազակ, գող և մարդասպան։ Հենց էն ինձ ծաղրող մեծ աղալարին վերջը ես գտա Ղարախաչ սարին, ուր նա հայտնի էր ինչպես մեծատուն, Ասլան բեգն է նա, քաջ և անվանի, տավար, ոչխարի, հոտերով հարուստ, բայց ամենից լավ մի սև ձի ունի, որ աշխարհ արժի մենակ արտաքուստ։ Մթին գիշեր էր, հենց գողի գիշեր, երբ ես Ասլան բեգի օբին մոտեցա։ Հենց որ օրույկը բհրից կտրեցի, դղրդաց օբան հարայի ձենից, մարդիկ վազում են, շները հաչում և հարահրոցի թունդ տրակ-տրակոցին, թռչում եմ, սանձում ոտկապով սև ձի։ Ասածս էսքանն էր։ Հիմի դու ասա, թե նա մարդ եմ ես, զարկիր գնդակով, թե չէ, ճամփա տուր ինձ քո օրհնանքով։ Համբերիր, որդի, համբերիր մի քիչ, մի օր էլ կլնես թույլերի փրկիչ։ Թե գող լինեիր շատի պես անմիտ, ես չէի ասիլ քեզ երբեք իգիտ, դե տուր խանչալը օրհնեմ իմ սրով, որ քեզ տեսնելիս դողա թշնամիտ, քեզ պես թասիբի ավազակներով լցվեն մեր երկրի սար, դաշտ ու հովիտ։ Ծերը պատյանից դաշույնը հանեց եւ խաչ քաշելով Կարոյի սրին, պապական ծիսով նա քաջին օրհնեց։ Ապա օրյուկից նրա ձին բերին եւ Կարոն թռավ առույգ ոստյունով, իր սիրտն ու հոգին թողած Ալվարդին։ Ծոգում է արդեն, բայց Կարոն չկար։ Ալվարդը գնաց ինչպես խելագար, ալաչախ մտավ, սափորը ուսեց, երգի մրմունջով աղբյուրը վազեց։ Ձիու հետքերը հանկարծ նա գտավ, այնտեղից պոկեց մի փունջ կանաչ խոտ եւ համբուրելով նրա մեջ դրավ Կարոյի թողած գնդակը առնոտ։ Մեր տուն եկավ ձիավոր, արծվի պես վիրավոր, հետու թերա դու շուտով, սև ձին նստած յափնջով, հետու թերա դու շուտով, սև ձին նստած յափնջով։ Ախ, թերա, էնտեղի, սիրտս հանեց նա տեղեն։ Ախ, թերա, էնտեղի, սիրտս հանեց նա տեղեն։ Օրվա հոգսերից հոգնած արևը ննջում է հանգիստ սարի ետևին, մարել են ճրագի կայծերը աղոտ, ննջում է ամբողջ օբեն մռափած։ Հանկարծ հեռվում թնդաց մի որոտ, խոր քնից իսկույն Ալվարդը զարթնաց։ Աչքերը հարեց իր հորը դեմքին եւ պատմեց հուզված մի երազ մթին։ Քնած էի ես։ Տեսա երազում մի սիրուն պախր անտառից վազեց, եկավ, փաթաթվեց, փարվեց իմ շորով, բայց մեկ էլ տեսա ափիս բարկացած հրացանը պարպեց։ Խեղճ պախրան ընկավ, կասես թե գնդակն իմ սրտով անցավ։ Հարևան Բինի մի պառավ կնիկ, որ թափանցել էր գարի գցելով, այսպես բացատրեց երազը կոյսի. Կարոտ սրտերը գտնում են իրար, շնչում են անուժ, թափում արցունքներ։ Գնդակ ու պախրա, լացը կուսական, խաղեր չեն եղել անհոգ մանկական, այլ մարմնից ազատ երազի ոգին գուշակել է քո մռայլ ապագան։ Կազատվես, Ալվարդ, դու չար փորձանքից, թե պախրա չընկնի հորդ գնդակից։ Երազահանը համոզեց ավագին, որ այնուհետև պախրա չորսի։ Խոր ձորի միջին մի ժայռի կրծքից աղբյուր է բխում ուրախ քչքչան։ Դարերից ի վեր աղբյուրը հոսում, դեռ սիրո մասին երգեր է հյուսում։ Գնում է Ալվարդը դեպ սիրո աղբյուր, իրանց տան համար տանելու պաղ ջուր։ Մի խարոյկ վառվեց Լալվարի լանջին, ձորի քաջերը որսի են եկել, նրանք նստոտած յափնջու տակին, լարված լսում են ավագ որսկանին։ Անցնելով հազար արյուն փորձանքից, մահվան հետ ընկեր ախպեր եմ դառել։ Նա մարդ չի պրծել դեռ իմ գնդակից, գլխիս մազի չափ որս եմ ես արել։ Դեռ ուժ ունեմ ես վագրից առավել, գնդակս էլ որսից իսկի չի շեղվել։ Բայց աղջիկս արդեն տեսավ երազում, որ որս անելը էլ ինձ չի սազում։ Ես էլ ուխտում եմ արյուն չթափեմ, այլ ջահելներիդ համար աղոթեմ, որ դուք էլ գնաք իմ թողած հետքով, պահեք ավանդը մեր հին պապական, մեկն իր կատարած արժանի գործով, իմ տեղը լինի նոր ավագ որսկան։ Մի շաբաթ էլ կա դեռ Վարդավառին, որ սար ու ձորից ուղտ գան Լալվարին։ Մինչև որ անցնի էդքանի օրը, տակն ու վրա արեք դուք սարն ու ձորը, ով որ մեծ որսով կգա Սուրբ Սարգիս, նա էլ կլինի ժառանգն ավագիս։ Երբ գիշերը անց հենց լուսավեմին խոսքը վերջացրեց ավագ ծերունին, տղերքը մեծ-մեծ որսի հուսով պարկ ու հրացան գցեցին ուսով։ Լալվարն է զարթնում հարսի պես անփույթ, գուգարքի հսկան բարձր եթերից։ Այսօր նա ժպիտն անուշ ճակատին, ամպ երեսկալը գցած երկնքով, զուգվում է ուրախ Սուրբ Սարգսի ուխտին։ Մի տեղ ուխտավորը նստում է ճաշի, մի տեղ գնում են կոխին թամաշի։ Մի տեղ խնձորը նշան են խփում, մի տեղ մատաղը դեռ նոր են եփում։ Մի տեղ աշուղը լիսուփրի ծերին բազմած խփում է սազի սիմերին։ Մի տեղ նաղարան զլում է պարին, զուռնա բայաթին կանչում է յարին։ Մեկը տեսնում է իր նշանածին, մեկը նշանում մտքում սիրածին, մի տեղ էլ անմեղ կուսական սրտեր զգալով սիրո առաջին շանթեր, ձեռք ձեռքի տված երգում են, պարում, ամենքի դեմքին ժպիտ է փայլում։ Բայց հանկարծ Ավագ, հեյ, ավագ։ Ասա, ինչ է, ինչ պիտի ասա։ Սիրուն Ալվարդին բեգերը փախցրին։ Այ տղերք, սև սուգ պահեցեք, դափ ու զուռնայի ձենն էլ կտրեցեք։ Տեսնում եմ, որ դուք շատ ուժ եք թափել և գազանների մեծ որսեր բերել, Բայց ոչ ոք չի լինի դեռ ավագ որսկան, մինչև չազատի գերի աղջկան։ Էլ ժպիտ չմնաց ոչ ոքի դեմքին, վիշտն ու վրեժը տիրեց ամենքին։ Դեռ ժայռից նոր էր իջել ծերունին, որ տրաքոց լսվեց Կաղնուտի ձորում։ Դե հասեք, տղերք, հասեք ընձենին, կռիվ է ընտեղ, մարդիկ են գոռում։ Ուխտավորը մոռցած հանդեսի օրը շեշտակի վազեց Կաղնուտի ձորը եւ տեսավ այնտեղ աղբյուրի փոսում ընկած բեգերից արյուն է հոսում։ Կարոն ալվարդի դեմ կանգնած արի կարոտն է առնում տոչորված յարի։ Կարո, էդ ինչպես, դու այստեղ, Կարո, ինչպես պատահեց, պատմիր մի տեսնենք։ Հրացանս լցրած երկու գնդակով ես նստած էի կաղնուկի կողքին։ Մեկ էլ ինչ տեսնեմ, գալիս են շարքով 4-5 ձիավոր, մի աղջիկ թարքին։ Տեսա, որ մեկը ճանաչս է գալիս, Ասլանբեգին էր նմանը տալիս։ Աղջիկն էլ ասի, թե խեղճը թշվառ։ Մի գնդակ թողի հենց ծառի կողքից, Ասլանբեգն ընկավ իր ձիու մեջքից, ես նորից լցրի եւ նորից ընկան, մի մարդ ու մի ձի հազիվ թե պրծան։ Ալվարդն էլ եղավ իմ որսը անգին, ահա բերում եմ, որ տամ ավագին։ Ապրես դու, Կարո, երկար տարիներ, որ միշտ ազատես անմեղ գերիներ։ Լալվարն էլ լինի թող խոսքիս վկան, որ քեզ օրհնում եմ ես, ավագ որսկան։ Աշունն էլ եկավ գոգարկ աշխարհում։ Դաշտերում հոգնած խեղճ ու նաչարին լավ հաց ու գինով պարգևեց տարին։ Ալվարդ ջան, աղջի, եկ, լսիր դու ինձ։ Ես օրհնում եմ քեզ հայրական սիրով, եկ, թեև ծանր է բաժանվել քեզնից, բայց նշանված ես դու իմ երդումով։ Ինչ։ Վաղ ես ունեի մի ողջում ախպեր, նա զենքով որսի գնալ չգիտեր։ Արջերի հետ էլ միշտ կոխ էր բռնում, կռների զոռով իր որսը անում։ Ողորմած հոգի արջակեր Մոսին, էդպես էր նրա ավել անունը, մի օր խոսք գցեց իր տղի մասին. «Իմ ու քո չկա, մեկ է մեր տունը, թե որ քեզ լինի մի աղջիկ զավակ, արի նշանենք տղիս հետ ավագ։ Նրանց պսակենք կենդանի օրով ու մենք հեռանանք հավիտյան սիրով, թե Աստված էսպես մեր ուխտը կամի, խոսք տուր, որ լինենք իրար խնամի»։ Այս ինչ լսեցի։ Եվ ես երդվեցի, երբ դու մեծանաս, Մոսանց Աթոյի հետ կամուսնանաս։ Վաղուց է պառկած Մոսին հողումը, վաղուց հեռացավ նա փուչ աշխարհից, բայց չեմ մոռացել ես իմ խոստումը, որ բարձր է երկրի ակն ու գոհարից։ Իգիթի խոսքը օրենք ու կարգ է, նամարդ ապրելուց մեռնելը փառք է։ Եվ դու, լսելով ծնողիդ կամքը, հավատարիմ կաց քո նշանածին, և միշտ հիշելով մորդ խնամքը, ապրիր ու մեռիր միշտ մեկի բարձին։ Հայր։ Հանկարծ խեղճ կոյսը գլուխը թեքեց, դեմքը այլայլվեց, նա դողաց լուրից։ Եվ արցունքը նա շուտ կուլ տալով, սիրո կռիվը ծածկեց իր հորից, բայց սիրտն ասում էր ուժգին տրոփալով. Մարդ մարդու չեմ գնալ բացի Կարոյից։ Եւ դեռ հայտնի չէր Որսկանին սերը, որով այրվում են երկու սրտերը։ Անցան քիչ օրեր։ Եւ մի օր ահա Դևբետի ափին հանդես է այնտեղ մեծ հարսանքի։ Ալվարդն է հարսը, Աթոն փեսա։ 7 օր 7 գիշեր կտևի այսպես, գյուղի աղքատը, ծերն ու պատանին 7 օր 7 գիշեր հյուր են Որսկանին։ Երբ հողմ էր փչում, Դևբետը վշշում գիշերվա վայրի մի տխուր համերգ, իսկ պաղ կայծերով աստղը զենիթում դողալով դիտում մռայլ տիեզերք, գիշերվա նման մի մուգ սև շալում Ալվարդը գաղտնի անտառն էր մտել։ Եւ այդպես փախած մթին գիշերով հայրական տնից, հորիցը գաղտնի, նա սպասում է սրտի զարկերով իր սիրելուն սարերին հայտնի։ Ալվարդ ջան, Ալվարդ։ Կարո ջան, Կարո։ Այ քեզ ցանկալի երջանիկ րոպե, երբ կարոտ սրտեր գտնում են իրար, փշրելով արգելք թեկուզ երկաթե, գտնում են միմյանց երկու սիրահար։ Ալվարդ ջան, Ալվարդ։ Իմ ազիզ Կարո։ Եկ շուտով փախչենք, քանի գիշեր է։ Առ ղարաբինաս, կախիր քո վզից, նա պետք կգա քեզ գիշերը ճամփին։ Մինչև որ թռած անցնենք անտառից, մինչև որ տունս գտնեմ քարափին։ Թեկուզ սրտումս ցցեն սուրունետ, ես պիտի ապրեմ ու մեռնեմ քեզ հետ։ Սիրուն Ալվարդը բռնկված հույզով ամուր փաթաթվեց Կարոյի վզով, փախավ նրա հետ, գլուխն ու այտը հենած սևուկի փրփրուն բաշին։ Իսկ հարսնքատանը պարզվեց ամեն բան։ Էս 80 ձմեռ, էս 80 գարուն ես կյանք եմ քաշել աշխարհի վրա, բայց չեմ թողել, որ ավագի անուն մի թեթև բանով անգամ սևանա։ Էսքան տարի է, որ կռվի սովոր արյուն է եղել ինձ համար քրտինք, էսքան տարի է գլուխս ալևոր չէր կերել էսպես մուր ու նախատինք։ Բայց գող Կարոյի նամարդ արարքը թաղեց Որսկանիս պատիվն ու փառքը։ Թեև երդվել եմ, որ էլ որս չանեմ, բայց էն նամարդի մուրն էլ ոնց տանեմ։ Ավագ Որսկանը հրացանը ուսեց եւ տմբտմբալով խոր ձորը վազեց։ Ոմանք ձիերով, ոմանք էլ ոտով վազեցին հետը զանազան ճամփով։ Ավագը թափառեց անտառ ու ծմակ, բայց ոչ փախցնողի, ոչ էլ աղջկա հետքը գտնել չկարողացավ։ Արդեն հուսահատ, տանջված եւ անքուն անցնելով հոգնած վերջին կիրճերը, հանկարծ նա գտավ ձիու հետքերը եւ լսեց, ինչպես զգույշ տրոփով Ալվարդն ու Կարոն թռչում են ճամփով։ Հեյ, Կարո! Կարո! Էդպես ես պատվում հին աղ ու հացը, էդպես ես սիրում օրենքն ի գիտի, քեզ նման նամարդ գող արարածը ինչի չի վաղուց զոհվել գնդակի, դե մեռիր նամարդ։ Եվ Կարոն գլորվեց սև ձիուց ցած։ Վայ, Կարո ջան, վայ։ Ջուր, ջուր։ Այրված շուրթերը իգիտ Կարոյի կպան փակելով հուրը սիրային։ Եկ, եկ, ապի ջան, եկ, անտառից շուտով, եկ ինձ էլ զարկիր մի նոր գնդակով։ Ախ, անսեր կյանքը ծանր է գեհենից, լավ է հեռանամ ես փուչ աշխարհից, լավ է մի անգամ սիրելով մեռնեմ, քան թե միշտ այսպես թագուհի լինեն։ Մեզանից հետո, հեյ, սարեր, ձորեր, աղբյուր ու առու ուրախ քրքջան, երգեցեք, ինչպես կորան մեր օրեր, երգեցեք ալվարդ ու կարոն չկան։ Դե, մեռիր դու էլ, մեռիր անասկամ։ Եվ մարեց հուրը սև-սև աչերի, սահեց կյանքը անհուն տնչերի։ Տրաքոցի վրա հեռու ձորերից վազելով հասավ հարսնքավորը, արյուն արցունք է թափվում աչքերից, չի լալիս մենակ ծեր հանցավորը։ Անտատան հենված նա նվիրական, հին աղ ու հացի պատվի օրենքին, էլ չէր ափսոսում միակ աղջկան, այլ բան էր զգում իգիթի հոգին։ Ինչպես դարավոր լեռների արձան, նա հուժկու մեջքը դեմ տված ժայռին, նայում է թաղմանն անթարթ ու անձայն։ Եվ հին կնճռոտած, ապառաժ դեմքով կարծես ծաղրում է դեռ լալկաններին, որոնք հանձնում են հողին խնամքով իր աչող որսած սիրականներին։ Հեյ, գիտի, հա, հեյ, իգիթ ժամանակ, անցար, գնացիր, թողիր ինձ մենակ։ Ո՞ւր է առաջվա սերն ու հավատը, պապերից դրած օրենքն առաջին։ Իգիթ չէր ասվում էն տղամարդը, որ չէր խոնարհվում սուրբ աղ ու հացին։ Արար աշխարհի օրենքների դեմ ես նրանից մեծ օրենք չգիտեմ։ Հեռացեք դուք էլ, թողեք միանամ ժայռ պապերիս հետ, ես էլ քարանամ։ Դառն ափսոսանքով ամբոխը գնաց, անտառում մենակ որսկանը մնաց։ Նա քաշվեց հեռու մութ ծմակները, հսկա ժայռերին եղավ դրացի, գլուխ չթեքած մարդկանց օրենքին, նա եղբայրացավ հավերժ տարերքին։ Հեյ, գիտի, հա, հեյ, իգիթ ժամանակ։ Երբ որ բացվում են վայրի վարդերը, երբ գարնան բույրով ձորն է կանաչում, գալիս են այնտեղ մատաղ կոյսերը, ալվարդին իրենց սերը մրմնջում։ Ալվարդ, ալվարդ ջան, ալվարդ, բլբուլներ հեռվից տանջված քո սիրո, դեռ կռվում է հուր Ասում են, երբ որ ամպի փեշերը փռվելով սարից ձորերն են գրկում, լսվում է հանկարծ մթին գիշերը մի խոր հառաչանք ժայռերի կրծքում։ Հեյ, գիտի, հա, հեյ, իգիթ ժամանակ։ Ու ամպերի մեջ ավագ որսկանը գալիս է հսկում իր աղջկանը, և նորից ծածկած նա վիշտը ներսից, փախչում է նա մարդ մարդկանց երեսից։